Բարի երեկո։ Աշխարհում յուրաքանչյուր երկրորդ մահը գրանցվում է սրտանոթային հիվանդություններից։ Մեր երկրում ամեն տարի գրանցվում է սրտանոթային հիվանդությունների շուրջ 45-ից 50 հազար նոր դեպք։ Սրտամկանի ինֆարկտն ամենահաճախ հանդիպողների թվում է, որին բնորոշ է կրծքում ուժգին ցավերի երկարատև նոպան։ Սրտամկանի ինֆարկտի մասին առավել մանրամասն կզրուցենք սրտաբան Անուշ Սարգսյանի հետ։ Բարի երեկո։ Ինչ է իրենից ներկայացնում սրտամկանի ինֆարկտը։ Նախ ցանկանային միջև սրտամկանի ինֆարկտին անդրադառնալը մի փոքր խոսենք սրտի իշեմիկ հիվանդության մասին։ Հասկանանք ինչ է իրենից ներկայացնում սրտի իշեմիկ հիվանդությունը։ Խնդրեմ։ Սրտի իշեմիկ հիվանդությունը դա սրտի սրտամկանի թթվածնի պահանջի եւ մատակարարման միջև անհամապատասխանությունն է։ Ինչպես գիտենք, մեր օրգանիզմի ցանկացած օրգան իր աշխատանքը կատարելու համար կարիք ունի թթվածնի եւ էներգիայի մատակարարման։ Սրտամկանը նույնպես իր աշխատանքը կատարելու համար կարիք ունի թթվածնի մատակարարման։ Սրտամկանի թթվածնի մատակարարումը կատարվում է սիրտս ընդցող անոթների, այսպես կոչված պսակաձև անոթների միջոցով։ Երբ տեղի է ունենում այդ անոթների նեղացում, որոշակի պատճառներով դա կարող է տեղի ունենալ աթերոսկլերոտիկ վահանիկի առաջացման հետևանքով կամ տրոմբոտիկ մասաներով խցանման հետևանքով, առաջանում է արդեն վիճակ, երբ որ հնարավոր չի սրտամկանին ապահովել անհրաժեշտ քանակությամբ արյուն թթվածին։ Այդ ժամանակ խոսում ենք արդեն սրտի իշեմիկ հիվանդության մասին։ Սրտի իշեմիկ հիվանդություն դրսևորումները կարող են լինել սուր, դա սրտամկանի ինֆարկտն է կամ հանկարծակի սրտային մահանթով, եւ քրոնիկական ձևերը, դրանք լարման ստենոկարդիաներն են, որոնք որ ցավերը բնորոշվում են, հիվանդները բնութագրում են ցավերը, առաջանում են այդ ցավերը ֆիզիկական լարման ժամանակ, էմոցիոնալ ստրեսների ժամանակ կամ սառը օթի պայմաններում։ Այսօր փորձենք խոսել մի փոքր սրտամկանի ինֆարկտի մասին, որը իրենից դրսևորվում է սրտամկանի իշեմիկ հիվանդության սուր դրսևորումն է։ Այսինքն առաջացավ սուր անոթի խցանում, բերեց դաստնուսման սուր խանգարման եւ առաջանում է սրտամկանի նեկրոզ, մեռուկացում։ Դա սրտամկանի ինֆարկտն է։ Ինչպիսի ախտանշաններով է հայտ գալիս։ Նախ ասեմ, որ միջև ինֆարկտի առաջանալը հիվանդները երկար ժամանակ այդ քրոնիկական ձևով են տարապում, դա ստենոկարդիային օպաներն են, երբ հիվանդները բնութագրվում են դա ցավով, ֆիզիկական, այնպես ասենք, ծանրաբեռնության ժամանակ, հիմնականում հետ կրծոսկրային շրջանում սեղմող այրող բնույթի ցավեր են։ Այդ ցավերը տևում են ոչ երկար, մի քանի րոպե մաքսիմում, եւ հանգստի պայմաններում կարող են անցել կամ որոշակի դեղորայքի կիրառման պայմաններում։ Երբ առաջանում է ինֆարկտը, դա ցավը արդեն լինում է երկարատև, կարող է լինել 15-ից 20 րոպեի ցավել, եւ երբ արդեն ունենք 20 րոպեին հասնող ցավ, պետք է անհանգստանանք, հասկանալ, որ կարող ենք ունենալ սրտամկանի ինֆարկտ։ Ցավը հիմնականում, ինչպես ասացի, հետկրծոսկրային շրջանում է տեղակայված, լինում է սեղմող այրող բնույթին, կարող է ճառագայթել դեպի ձախ ձեռք, պարանոց, ստորին ծնոտ, երկու ուսեր կամ նույնիսկ երկու դաստակները միջև։ Որոշ դեպքերում կարող են ցավերին էկվիվալենտ տարբերակներ ունենալ, այսպես դրան համարժեք տարբերակները, ատիպիկ ձևերն են դրանք, երբ կարող է առաջանալ շնչարգելություն, հեվոց, սրտի ռիթմի խանգարումներ, ոնթոք միջև ուշագնացություն կամ սրտխառնոց, եւ որոշ դեպքերում կարող են նույնիսկ լինել առանց ցավային օպաների։ Դրանք հիմնականում տարեց հիվանդների մոտ եւ շաքարային դիաբետով հիվանդների մոտ են, երբ հիվանդները ունենում են սրտամկանի ինֆարկտ, բայց այդ ժամանակ չեն էլ հասկանում, որ ունեն խնդիր, որովհետեւ չունեն ցավի ախտանիշը, ամենակարևոր ախտանիշը, եւ հետո երբ դիմում են բժշկի այլ պատճառներով, նոր հայտնաբերվում է, որ ունեն արդեն սրտամկանի վնասում։ Ովքեր են հատկապես ռիսկի խմբում։ Գոյություն ունի միջազգային սկոր ասածը, դա սանդղակ է, որը բնորոշում է առաջիկա մոտակա 10 տարիների ընթացքում մահացու սրտանոթային պատահարների առաջացման հավանականությունը։ Սանդղակի հիմքում ընդգած է տարիքը, սերը, զարկերակային ճնշման արժեքները, խոլեստերինը եւ հիվանդը ծխողը թե ոչ։ Ըստ դրա որոշվում է, թե հավանականությունը ինչքան է մոտակա 10 տարվա ընթացքում մահացու խնդիր ունենալու։ Բաժանում են շատ բարձր ռիսկի խմբի հիվանդներ, բարձր ռիսկի, միջին եւ ցածր։ Մի փոքր խոսենք շատ բարձր ռիսկի մասին եւ ցածր միջին ռիսկի խմբերին։ Մինչ ռիսկի խմբերի անդրադառնալ, ասենք որ գոյություն ունեն ռիսկի գործոններ հիվանդությունը առաջանալու համար։ Այսինքն ցանկացած հիվանդության մասին երբ խոսում ենք, պետք է հասկանանք ինչը կարող է նպաստել հիվանդության առաջացմանը, ինչպես կարող են կանխարգելել, որպեսզի չունենանք բարդություններ կամ հիվանդության առաջացումը։ Սրտամկանի կամ իշեմիկ հիվանդության ավելի ճիշտ կլինի ասել առաջացման համար գոյություն ունեն երկու հիմնական խմբեր ռիսկի գործոններ, դա կառավարվող, այսպես կոչված մոդիֆիկացված ռիսկի գործոններն են, որոնց վրա մենք կարող ենք ներազդել եւ հավանականություն հիվանդության առաջացման պակասացնել։ Այդ ռիսկի գործոնների թվին են դասվում զարկերակային ճնշման արժեքները, այսինքն հիվանդը երբ ունի բարձր զարկերակային ճնշում, ինքը պետք է ուղղակի
կարելի է օգտագործի դեղորայք, հիպոտենսիվ դեղորայքներ իջեցնել զարկերակային ճնշումը եւ դրանով պակասացնել ռիսկը սրտի շեմի հիվանդության առաջացման։ Մյուսը բարձր խոլեստերինի արժեքներն են, այսինքն դիսլիպիդեմիան, երբ որ հիվանդը գիտի, որ կա խոլեստերինի խնդիրներ եւ պետք է օգտագործի դեղորայք, սննդակարգը պահպանի եւ իջեցնի խոլեստերինը։ Ռիսկի գործոններից են կարգավորվող ծխելը, ալկոհոլի չարաշահումը, հիպոդինամիան, այսինքն հիվանդներին առաջին հերթին, երբ խոսում ենք ցանկացած դեպքում, խորհուրդ պետք է տրվի ապրելակերպի փոփոխություն, ճիշտ կանոնավորվող սննդի օգտագործումը, դա կլինի ալկոհոլի, ինչպես ասենք, ծխելուց հրաժարվելը։ Եվ գոյությունից չկարգավորվող չմոդիֆիկացված ռիսկի գործոններ, որոնց վրա մենք չենք կարող երբեք ներազդել, դա տարիքն է, այսինքն տարիքի հետ ռիսկը մեծ է, որ կարող է առաջանալ աթերոսկլերոտիկ խնդիրներ։ Արական սեռը, բոլոր տարիքային խմբերում արական սեռը ավելի բարձր ռիսկ է, քան իգական սեռը։ Եվ գոյությունի ժառանգականությունը, այսինքն ժառանգական նախատրամադրվածությունը, երբ հիվանդներին հարցնում են անպայման հիվանդության պատմությունը քննելիս, թե հարազատների մոտ, ընդ որում առաջի շարքի հարազատների մոտ, դա ծնողներն են, հարազատ քույր եղբայրները, եղել են արդյոք սիրտանոթային պատահաններ։ Ընդ որում դա տարիքային շեմնել է, այսինքն կանանց դեպքում միջև 65 տարեկան է առաջացել խնդիր և տղամարդկանց դեպքում միջև 55 տարեկանը։ Եթե ունենք նման խնդիրներ, արդեն պետք է իմանանք, որ հիվանդ ունի ժառանգական նախատրամադրություն հիվանդություն առաջացնելու։ Անդրադառնանք մեր սանդղակին, երբ ասցինք, որ կան շատ բարձր ռիսկի խմբի հիվանդներ, իրենց մոտ առաջիկա 10 տարվա ընթացքում 10%-ից ավել է մահացու սիրտանոթային պատարի հավանականությունը։ Այդ հիվանդների շարքին են դասում նրանք, ովքեր ունեն ծանր երիկամային խնդիրներ, շաքարային դիաբետ, բայց շաքարային դիաբետը ուղեկցվում է իր թիրախ օրգանների ախտահարմամբ, այսինքն այն օրգանները, որոնք որ կարող են շաքարային դիաբետի հետևանքով ախտահարվել, օրինակ երիկամները։ Եթե ունենք ապացույց լաբորատոր, որ կա երիկամների վնասում, ապա այդ հիվանդները դասում են շատ բարձր ռիսկի խմբում, եւ եթե կյանքի ընթացքում ունեցել են մեկ սիրտանոթային պատահար։ Սիրտանոթային պատահար ասելով դա նկատուն ենք եւ սրտամկանի ինֆարկտը եւ ինսուլտը եւ անցողիկ իշեմիկ գրոհները։ Ինչպես նաև վիրահատությունը, դա կլինի ստենտավորումը կամ շունտավորումը կամ անորտ աորտայանի վրիզմայի վիրահատություն։ Այսինքն եթե հիվանդը արդեն կյանքի ընթացքում մեկ անգամ ունեցել է խնդիր, ունի ինքը շատ բարձր ռիսկի խումբ, որ կարող է նորից դա կրկնվել։ Եվ անդրադառնանք բարձր ռիսկի հիվանդներին, ովքեր են այդ մարդիկ, որոնք որ գտնում են բարձր ռիսկի խմբում։ Դրանք այն մարդիկ են, ովքեր ունեն միջին աշտանի երիկամային ախտահարում եւ երիտասարդ հիվանդները առաջի շաքարային դիաբետով։ Ինչպես նաև բարձր զարկերակային ճնշման արժեք ունեցողները, բարձր ասածը դա 180-110 մմ սնդիկի սյունից բարձրն է եւ խոլեստերինի ընդհանուր մակարդակը 8-ից բարձր։ Եթե ունենք արդեն լաբորատոր կամ զարկերակային ճնշման նման արժեքներ, ուրեմն հիվանդը արդեն գտնվում է բարձր ռիսկի խմբում։ Ինչպես է ախտորոշվում սրտամկանային ինֆարկտը։ Ամենակարևորը, եթե հիվանդը ունի սրտամկանի ինֆարկտ կասկածը, այսինքն հիվանդը ունի գանգատ, ունի ցավ հետկրծոսկրային շրջանում սեղմող այրող բնույթի, ամենակարևորը պետք է բացառել սրտամկանի ինֆարկտը, որովհետև նմանատիպ ցավերը կարող են լինել նաև այլ պատճառներից։ Դա կարող են լինել ստամոքսի հետ կապված խնդիրները, գաստրիտը, խոցային հիվանդությունը, թոքերի հետ կապված խնդիրները, ոսկրակմախքային համակարգի հետ խնդիրները։ Պետք է առաջին հերթին բացառել սրտամկանի ինֆարկտը։ Սրտամկանի ինֆարկտի ախտորոշման ամենահեշտ եւ տարածված մեթոդը դա էլեկտրասրտագրությունն է, որը շատ արագ եւ հեշտ կարելի է կազմակերպել եւ հիվանդանոցում եւ ամբուլատոր պայմաններում կամ եթե հնարավոր չէ նաեւ շտապօգնությունը կանչելու միջոցով են։ Երբ որ էլեկտրասրտագրությամբ մենք ունենք արդեն բնորոշ նշաններ էլեկտրասրտագրությամբ սրտամկանի ախտահարման, հետագա արդեն մյուս քայլերը կատարում են իհարկե հիվանդանոցում, ստացիոնարներում եւ ցանկալի է սրտամկանի ինֆարկտով արդեն ախտորոշումը հիվանդը տեղափոխվի այնպիսի կլինիկա, որտեղ հնարավոր կլինի կազմակերպել բոլոր միջոցառումները սրտամկանի ինֆարկտի բուժման։ Հաջորդ քայլը էխոսրտագրությունը։ Էխոսրտագրությամբ մենք գնահատում ենք սրտամկանի վիճակը, այսինքն որ մասն է կծկվում, որ մասն է վնասվել, ինչքան է վնասվել եւ հնարավոր բարդություններն ենք հասկանում եւ ելքերը։ Եվ ամենակարևոր քննությունը դա արյան անալիզն է, սրտային տրոպոնինը բարձր զգայունությամբ, այսինքն պետք է հասնենք, որ ցանկացած հյուսվակ, երբ որ մեռու կանում է, դա սրտամկանին վնասված ի ժամանակ տեղի ունենում որոշակի նյութերի դուրսբերում դեպի արյուն, եւ արյան անալիզով մենք կարող ենք որոշել այդ նյութերը։ Ուղղակի կամ մի փաստ, որ որոշակի նյութեր շատ կարճ ժամանակ հետո են հայտնվում արյան մեջ, բայց իրենց սպეციფიկությունն է ցածր, օրինակ դրանք կարող են լինել նաև կմախքային մկանների վնասման ժամանակ եւ լինել ոչ այդքան ինֆորմատիվ։ Եվ ավելի ուշ շրջաներում այդ տրոպոնինն է բարձրացությամբ, երբ այն հայտնաբերվում է եւ դա սպეციფიկ է հենց սրտամկանի վնասմանը։ Հիվանդը երբ դիմեց առաջի անգամ տեսանք, վերցնում ենք անալիզը, դա զրոյական ժամն է եւ դրանից 3-ից 6 ժամ հետո կրկնվում է անալիզը։ Անալիզի կրկնման իմաստը կայում է նրանում, որ ոչ միայն հաստատել ախտորոշում, այլ նաեւ հետագա բուժման արդյունավետությունը գնահատելու համար է կատարվում։
Մյուս քննությունը ամենակարևորը դա ժողովրդի լեզվով ասած զոնդավորումն է, կարանարան գեոգրաֆիան, դա քննություն է միջամտական, երբ գնահատվում է սիրտը սնուցող անոթների լուսանցքի վիճակը, այսինքն հասկանում ենք անոթը նեղացած էր, անոթը խցանվել էր տրոմբով, որքան է նեղացվածության աստիճանը եւ որքանով է դա պատասխանատու ինֆարկտի համար, եւ եթե իհարկե հնարավոր է, պետք է փորձել բացել սիրտը սնուցող այդ անոթը։ Որոնք են այդ բուժման հիմնական միջոցառումները։ Նշենք նաև, որ սրտամկանի ինֆարկտի համար ոչ թե օրերն ու ժամերն են կարևոր, այլ նույնիսկ րոպեներն են կարևոր, այսինքն ամեն ուշացրած րոպեն դա նշանակում է, որ մենք ունենանք ավելի վատ արդյունք, կարող ենք ունենալ բավական ծանր բարդություններ, եւ գոյություն ունի օպտիմալ ժամանակ ասածը, հա, այսինքն հիվանդը գտնվեց, դիմեց հիվանդանոց, մտավ հիվանդանոց, դռնից միջև այդ անոթի բացելու շրջանը օպտիմալ ժամանակը դա 20 րոպեն է։ Եթե մենք կարող ենք տեղավորվել այդ րոպեների ընթացքում, մենք ավելի լավ արդյունք կունենանք եւ ավելի քիչ բարդություններ։ Բուժման առումներով երկու հիմնական տարբերակ կա՝ դեղորայքային է եւ ինչպես ասենք, արդեն միջամտականը՝ դա կարանարան անգիոգրաֆիան եւ հնարավոր ինվազիվ միջամտությամբ ստենտավորումը, հետագայում նաեւ շունտավորումը։ Իսկ դեղորայքայինը դա տրոմբոլիտիկներն են, այսինքն նյութեր են դրանք, որոնք ներարկվում են, եւ եթե ունենք մենք խցանված անոթ տրոմբով, քայքայվում է տրոմբը եւ բացվում է սիրտը սնուցող անոթը։ Բայց նշենք, որ դա ցուցված է ոչ բոլոր ինֆարկտների դեպքում եւ ունի եւ իր ցուցումները եւ հակացումները եւ բարդությունները, մասնավորապես արնահոսության ռիսկը։ Ներկայումս ամենաօպտիմալ եւ ամենաարդյունավետ տարբերակը դա ինվազիվ միջամտությունն է, այսինքն երբ որ հնարավոր է արդեն կառուցվածքային բացել սրտամկանի լուսանցքը, տեղադրել ստենտը եւ ապահովել սրտամկանի սնուցումը։ Նշեցիք, որ շատ կարևոր են այստեղ րոպեները, ոչ թե ժամերը, հա՞։ Առաջին օգնության կարևոր քայլերը որոնք են։ Առաջին օգնության կարևոր քայլերը, իհարկե, եթե տանն է հիվանդը կամ դրսում շտապ օգնություն կզանգահարել է, այսինքն պետք չի փորձել ինքնաբուժությամբ զբաղվել, հարևան բարեկամների խորհուրդները լսել, որովհետև այս դեպքում միայն հիվանդությունն է, որ մասնագիտացված բուժումն է կարևոր։ Հիվանդի իմոբիլիզացնա, այսինքն չթողնել, որ հիվանդը ակտիվ շարժումներ կատարի, շարժվի, այսինքն պասիվ վիճակը այս դեպքում նախընտրելի է։ Եվ շտապօգնություն իհարկե կան դեղորայքներ, որոնք որ առաջին հերթին տրվում են, նոր հետո հիվանդը տեղափոխվում է հիվանդանոց, որպեսզի կանխենք հետագա բարդությունները։ Կարելի է արդյոք կանխարգել սրտամկանային ինֆարկտը։ Ինչպես ասացին, գոյություն են ռիսկի խմբեր հիվանդների, այսինքն հիվանդը առաջին հերթին ինքը պետք է իմանա, որ խմբում է գտնվում։ Եվ եթե ինքը կարող է կարգավորել իր ռիսկի խմբերը, ռիսկի գործոնները, այդ ծխելը, խմելը, սննդի կարգավորումը, զարգերական ճնշում խոլեստերին, իհարկե կարելի է իջեցնել ռիսկ առաջացման եւ մաքսիմալ ապահովել, որպեսզի հետագա խնդիրները չունենան։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Մայրիկների առօրյան թեթևացնելու համար մանկական իրեր արտադրող ընկերությունները ստեղծում են տարբեր տեսակի հարմարանքներ։ Իսկ թե ինչպես են այս հարմարանքները ազդում երեխայի բնականոն զարգացման վրա, դիտենք տեսանյութը։ Երեխաներին չի կարելի թողնել ճոճաթորների եւ մանեժների մեջ ողջ օրվա ընթացքում։ Դրանցում պարբերաբար գտնվելու առավելագույն սահմանը չպետք է գերազանցի 1 ժամը։ Մանկական ճոճաթորներն ունեն հստակ կիրառում, դրանք չի կարելի օգտագործել որպես մահճակալ։ Մանկական ճոճաթորների եւ մանկական գորգերի պարագայում, երբ որ երեխան պարկած է եւ վերևին հատվածում կան ամրացված խաղալիքներ, երեխան ձգվում է, հպվում, քաշում դեպի իրեն, ծանոթանում իրերի եւ առարկաների հետ, տարբեր տեսակի կենթանիների, երկրաչափական մարմինների տեսքով կարող են լինել, տարբեր գույների կարող են լինել, որը որ երեխային հետաքրքրի։ Այդ ժամանակ զարգանում է ինչպես հենաշարժական համակարգը, որովհետև երեխան ձգվում է, ձգում, լարում մկաները, զարգանում է նաև ֆիզիկական եւ մտավոր զարգացումը նաև, քանի որ հպվում է, զարգանում է մանր մոտորիկան եւս, ճանաչողական, ինչպես նաև տեսողական հիշողություն է զարգանում երեխայի մոտ, որը եւս զարգացման փուլում շատ կարեւոր է երեխաների համար։ Մանեժների, ճոճաթորների, քայլակների ընտրության հարցում կարևոր է ուշադրություն դարձնել անվտանգությանը, ընտրել էկոլոգիապես մաքուր հումքից պատրաստված։ Կա մի հատ շատ թյուր կարծիք, որ մանկական քայլակները օգնում են երեխաների արագ քայլելուն։ Ասեմ, որ դա ամենևին էլ չի համապատասխանում ճշմարտությանը, քանի որ մանկական քայլակների մեջ երեխայի ոտքը ճիշտ դիրքով չի գնում, այսինքն կրուկին հենում, որպես կանոն երեխաները չեն օգտագործում քայլակների մեջ, միայն թաթով են առաջ շարժվում, որը որ
սխալ է զարգացնում եւ հենաշարժական ապարատը եւ քայլելու ունակությունը ավելի ուշ է լինում երեխաների մոտ։ Ճոճաթորներ կարելի է օգտագործել 2-ից 3 ամսականից սկսած, սակայն միայն պարկած դիրքով, իսկ ահա մանեժների օգտագործումը խորհուրդ չի տրվում սկսել 6 ամսականից շուտ։ Անկախ այս կամ այն հարմարանքի անվտանգությունից ու ծնողների զբաղվածությունից, չպետք է մոռանալ երեխայի հետ անմիջական կոնտակտի կարևորության մասին։ Բիոռևիտալիզացիան հիալուրոնաթթվի ներարկումն է մաշկի մեջ, որն էլ իր հերթին ապահովում է հյուսվածքների ջրային պակասը։ Ձերքերի բիոռևիտալիզացիայի մասին հետաքրքիր մանրամասներ մեզ կներկայացնի բժիշկ էսթետ Արթուր Սարգսյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ է իրենից ներկայացնում բիոռևիտալիզացիան։ Բավական պահանջարկ ունեցող ծառայություն է, քանի որ ապահովում է մաշկի խորը սնուցում։ Բիոռևիտալիզանտը բաղկացած է հիալուրոնաթթվից, որը ստանում են գործանանային պայմաններում եւ ներարկելով մարդու օրգանիզմ մաշկանցնելով ինքը ապահովում է որոշակի ֆունկցիաներ՝ կոլագենի, էլաստինի սինթեզ, նոր հիալուրոնաթթվի սինթեզ, որը ապահովում է մաշկի էլաստիկությունը, տուրգորը եւ ինքը համարվելով հիդրոֆիլ, ամբողջ օրգանիզմից ջուրը կլանում է դեպի տվյալ հատված։ Ինչ է հիալուրոնաթթուն։ Հիալուրոնաթթուն մաշկում ապահովում է ճիշտ նյութափոխանակությունը, ապահովում է մաշկի առանձգականությունը եւ տուրգորը։ Հիալուրոնաթթվի պակասից տարիների ընթացքում մաշկի վիզուալ արտահայտությունը, վիզուալ փոփոխությունը նկատվում է կնճռոտվածության, թորշոմածության, այսինքն կարելի ասել ջրազրկման տեսքով։ Մենք ներարկելով հիալուրոնաթթուն կարողանում ենք ստանալ բավական լավ արդյունքներ։ Ցուցումները պիգմենտացիայից սկսած, մաշկի կնճռոտվածության վերացում, մանր կնճիրների հարթեցում։ Ինչը կարող է հանգեցնել հիալուրոնաթթվի պակասը մեր օրգանիզմում։ Տարիների ընթացքում հիալուրոնաթթուն պակասում է, քանի որ մեր օրգանիզմում նաև առկա է իրան չեզոքացնող ֆերմենտը, կոչվում է հիալուրոնիդազը։ Մարմնի հատկապես որ հատվածներում է կատարվում բիոռևիտալիզացիան։ Ավելի շատ կատարվում է դեմքի շրջանում։ Այն հատվածներում, որտեղ պիգմենտացիան արտահայտված է, աչքերի շուրջ, այտերին, բերանի անկյունների ստորին հատվածներում, որտեղ արտահայտված է պիգմենտացիան եւ միմիկական կնճիրները, որտեղ արտահայտված են կրկին աչքերի շուրջ, այնտեղ ինքը նաեւ նպաստում է մանր կնճիրների հարթեցմանը։ Շատ լավ, այսօր մենք մեր տաղավարում առողջապրելակերպի իրականացնելու ենք ձերքերի բիոռևիտալիզացիա։ Ես առաջարկում եմ արդեն հրավիրենք մեր հյուրին եւ իրականացնենք այն։ Շատ բարի։ Ինչպես է կատարվում պրոցեդուրան։ Ունենք կատարման 3 տեխնիկա. Պապուլային տարբերակ, որի ծակոցները մոտավորապես շրջանի համար 30-ից 40-ն են, ունենք բոլյուսային տարբերակ, այսինքն մեկ կետում կատարվում է խորքային հատվածում ավելի շատ քանակ, ընթացքում ինքը տարածվելու է, դա համեմատաբար ատրավմատիկ է, եւ մեկ այլ տարբերակ դա կանուլայի միջոցով։ Դա կրկին ատրավմատիկ է, կատարվում է կանուլայի միջոցով, որի ծայրը բութ է, եւ ինքը չվնասելով անոթներ, հյուսվածքներ, վերականգնողական շրջանը կրկին բավական կարճ է տևում։ Այսօր որ տեսակն ենք իրականացնելու։ Այսօր կատարելու ենք ասեղի միջոցով, քանի որ համատած մյուս տեխնիկաների այս տարբերակը ավելի քան էֆեկտիվ է։ Համատաբար տրավմատիկ, բայց էֆեկտիվ։ Քանի պրոցեդուրայից հետո կարելի է տեսնել արդյունքը։ Արդյունքը երևում է հենց առաջին այցից, այսինքն կատարելուց հետո միջամտությունից 10 օրվա ընթացքում մաշկում կատարվելով ստորև նշված նյութափոխանակությունները արդեն երևում է մաշկի հարթվածություն, մաշկի գույնի փոփոխություն, բայց դա 1.5 ամսվա ընթացքում հասնում է իր վերջնական էֆեկտին։ Կրկնությունը կախված է ըստ նախնական տեսքից, այսինքն եթե կատարվում է համատաբար երիտասարդ աղջիկների, ապա հնարավոր է կատարել տարին 1 անգամ կամ 1.5 տարի 1։ Իսկ խորը կնճիրների դեպքում, հետ ակնեային սպիերի դեպքում,
կախված խնդրից հնարավոր է կատարել 1 ամիս ինտերվալով 3-4 այցով։ Այդ դեպքում կրկին բավական լավ արդյունք են ունենում։ Ես առաջարկում եմ անցնել աշխատանքի եւ տեսնել, թե ինչպես է կատարվում գործողությունը։ Սիրով։ Նախքան սկսելը մենք ազգայացնում ենք տվյալ հատվածը հաճախորդի ցանկությամբ, այս դեպքում մեր հաճախորդուհին չի ցանկացել ազգայացնել, քանի որ կախված ցավի շեմից հաճախորդներ կան, որ իրանք համար ավելի կոմֆորտ է, երբ որ ազգայացվում է 15-20 րոպեվա ընթացքում ազգայացումը վերջնական կատարելուց հետո կարող ենք անցնել բուն միջամտության։ Սպիրտային լուծույթով կամ քլորհեքսիդինով նախնական տվյալ հատված, այսինքն դաշտը մշակում ենք։ Համարվում է ցավոտ պրոցեդուրա, թե ոչ։ Շատ-շատ հարաբերական է դա, հաճախորդներ կան, որոնք որ համարում են ցավոտ, այսինքն իրանց համար ընտրում ենք այլ տեխնիկաները, որը որ նշեցինք։ Նայելով ձերքին մեկ անգամը բավարար է, թե պետք է կրկնել 1 ամիս կամ 2 ամիս հետո։ Այս դեպքում բավարար է։ Տեսեք, հիմնականում ձերքերի խնդիրը առաջանում է նրանից, քանի որ կանայք եւ աղջիկները խոհանոցում աշխատանքի ժամանակ տարբեր քիմիական նյութերով են մշակում, աղտահանում եւ մաքրում, հա, սպասկը կամ գույքը, դա բավական վնասում է մաշկին եւ խնդիրները հենց ճակճկվածությունը, հա, կնճռոտվածությունը հիմնական նպաստող պատճառներից մեկը հենց այդ պրեպարատներն են։ Արդեն մենք սկսում ենք պրոցեդուրան։ Ինչպես նշեցի, այս անգամ մենք կատարում ենք պապուլնի տարբերակով։ Ծակոցները բազմաթիվ են, ոնց հասկանում եմ։ Այո։ Իսկ կան ինչ-որ տեսակի հակացուցումներ այս պրոցեդուրայի համար։ Այո։ Հակացուցված է հղիներին, հակացուցված է կերակրող մայրերին, հակացուցված է ալերգիայի սրացման ժամանակ, հակացուցված է սուր ինֆեկցիոն հիվանդությունների ժամանակ։ Միջամտությունից հետո հակացուցումների մեջ մտնում են շոգեբաղնիկը, սոլյարին, տակ ջրով աշխատանքը, քանի որ տաքությունը ավելի նպաստում է այտուցներին։ Իրականում բիորևիտալիզացիայի դեպքում այնքան շատ չի արտահայտվում այտուցները, ավելի շատ արտահայտվում են կարմրացություն, այս պապուլաները, եթե մոտիկից կամերան կֆիքսի, անցնում են գրեթե ժամերի ընթացքում, մաքսիմում 24 ժամվա ընթացքում։ Եվ վերջնական արդյունքը նկատվում է 1 ամիս հետո։ 1 ամիս հետո, այո, կարելի է այդպես ասել։ Իսկ կարծում եմ, որ բոլորին արդեն իսկ պարզ դարձավ, թե ինչպես է իրականացվում այս միջամտությունը։ Վերջ, այսքանը մենք ավարտեցինք միջամտությունը։ Շնորհակալություն եւ խնդրում եմ այսպես պատմելու եւ ներկայացնելու համար։ Շնորհակալություն։ Հորմոնների շարքում պակաս կարևոր տեղ չի զբաղեցնում ադրենալինը։ Դիտենք տեսանյութը եւ հասկանանք, թե ինչ գործառույթ է իրականացնում ադրենալինը մեր կյանքում։ Նոր ադրենալին, նոր էմոցիաներ։ Էմոցիոնալ վամպիրներ կոչվող մարդիկ հենց այս կարգախոսով են ապրում։ Ադրենալին հորմոնը, որպես օրգանիզմի էներգիայի աղբյուր, պատասխանատու է տրամադրության փոփոխությունների եւ էմոցիոնալ վիճակի համար։
stresային իրավիճակներում, այսինքն երբ որ կա ինչ-որ քրիտիկական վիճակ, վախ, տագնապ, անհանգստություն, լարվածություն, զայրույթ, այդ պարագայներում սկսում է արտադրվել այդ ադրենալինը։ Եվ տեսեք, օրինակ ցավային վիճակներում, երբ որ կա ցավային շոկ, այդ ժամանակ մեր օրգանիզմը արտադրելով ադրենալին մեղմացնում է այդ ցավը։ Եթե երկար ժամանակ ադրենալինի արտանետում չի կատարվում, մարդը կարող է հայտնվել դեպրեսիվ իրավիճակում։ Այս հորմոնի արտադրման համար ամենալավ խթանը սպորտն է։ Մեկ ժամ զբոսնել, մոտոցիկլետով պտտվել, մինչև անգամ ժայռեր մագլցել։ Յուրաքանչյուր մարդու պահանջն այս հորմոնի նկատմամբ տարբեր է։ Ադրենալինը ազդում է նաև մեր օրգանիզմի տարբեր համակարգերի վրա, ներքին օրգանների, մաշկի անոթների, ուրեմն անոթներն է սեղմում, բայց սրտի և գլխու հողինը հակառակ լայնացնում։ Բերում է հաճախասրտության, բերում է նաև գլուկոզայի մակարդակի բարձրացմանը, քանի որ խթանում է գլուկոնեոգենեզը, իսկ դրա հետևանքով գլուկոզայի մակարդակը արյան մեջ բարձրանում է։ Մեր օրգանիզմը շատ կամ քիչ, բայց մշտապես սթրեսի մեջ է։ Այն դեպքում, երբ ուզական կամ տագնապի իրավիճակները հարատև բնույթ են ստանում, այս հորմոնի անընդմեջ արտազատումը բացասաբար է ազդում մեզ վրա, բերելով օրգանիզմի հյուծման։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Առողջ եղեք, կհանդիպենք։